Մենք խոսացել ենք արտասահմանի լավագույն մասնագետների հետ, որոշ հարցումներ ենք արել։ Դան ես ինչ եմ խոսում, դու ինչ ես խոսում։ Կարող ենք հրավիրել այդ մասնագետներին, որպեսզի վիրահատությունը լավ անցնի եւ դու էլ այդ վախերից ազատվես։ Ես չեմ ուզում Վարդան վիրահատվել, չեմ ուզում։ Մարի, եթե ստիպված լինեմ քեզ ուժով տանել հիվանդանոց, ես այդ քայլին կգնամ։ Վարդան։ Վարդան ջան։ Սովա չեք։ Չէ, Շուշան ջան, սովաշ չեմ։ Առավոտվանից ոչինչ չի գերել։ Ես սոված չեմ։ Չէ, այդպես չի կարելի։ Դու լրիվ կհյուծես։ Շուշան ջան, դու ուտելու բանը բեր, ես Մարին կերակրեմ։ Իսկ այստեղ իմ կարծիքը ինչ-որ մեկը հաշվի առնում է։ Մարի, այն պահից, երբ որ կսկսես լսել Շուշանին, Արշակին, ինձ, մենք կարծիքը հաշվի առնենք։ Ապրես, այդ դուրս եկավ, հենց հիմա բերեմ։ Ինչ ես անում, Վարդան։ Սխալների ուղում, սխալներս եմ ուղում։ Պիտի ամեն ինչ պարզեմ, ես պիտի իմանամ ճշմարտությունը, իսկ եթե համոն ճիշտ ասում, եթե ես ամեն ինչ ընդհանեն իմ երևակայության արդյունքն է, ես այն ժամանակ հիշում եմ, որ ոստիկանությունում ինձ ասեցին, որ վթարից հետո ոչ ոք ոչ չի մնացել, բայց այդ դեպքում ոնց կարող էր իմ որդու թևնոցը հայտնվել Արշակի տղայի մոտ, ոնց կարող էր նման բան լինել։ Արշակ! Արշակ! Բայ Արշակ! Ինչ Հայկենիկ, ինչ ես ձեր այդ գլուխդ գցել։ Գործերդ վերջացրել ես արդեն։ Ես այդ ինչ գործ ունեի, որ փուչիկներն փչել եմ, խորովածը շարել եմ, էլի։ Ապրես, Դավիթ եկավ, գնա բացի դուրը։ Առաջին ալիքը և